Պարոն Փաշինյան, մեկ շաբաթից կավարտվի Հայաստանում հայտարարված արտակարգ դրության ժամկետը։ Կորոնավիրուսային հիվանդության վերաբերյալ ամենօրյա վիճակագրությունից իհարկե ենթադրելի է, որ չեն վերացել այն պատճառները, որոնց հիման վրա մարտի 16-ին հայտարարվեց և հունիսի 13-ին երրորդ անգամ երկարաձգվեց արտակարգ դրությունը։ Ինչպես է գնահատում հակահամաճարակային կանոնների պահպանման ուղղված ձեր նախաձեռնած երկխոսությանը, հանրության արձագանքը, ինչ է պարզել ձեր հանձնայությամբ ձևավորված աշխատանքային խումբը կորոնավիրուսի վերաբերյալ ապատեղեկատվություն ների տարածման սկզբնաղբյուրների մասին եւ արդյոք արտակարգ դրության ժամկետը 4 անգամ կերկարաձգվի։ Հարցը շատ ընդգրկուն է, ես մեն արտակարգ դրության անդրադառնա։ Իհարկե իրավիճակը ինքը վերում է արդեն լուծումների, բայց մենք մյուս կողմից հասկանում ենք, որ չենք կարող անվերջ արտակարգ դրությունը երկարացնել, ըստ ամենայնի, եթե ամեն ինչ այսպես գնա, եւս մեկ անգամ կամ մեկ առնվազն հիմա արտակարգ դրությունը մենք երկարացնենք, բայց նաեւ արտակարգ իրավիճակների մասին օրենսդրությունը կփորձեն կատարելագործել այնպես, որ արտակարգ դրության ռեժիմի վերացման պայմաններում մենք կարողանանք գործիքներ ունենալ արտակարգ իրավիճակների ռեժիմում որոշակի հակահամաճարակային քաղաքականություն վարել։ Այո, մենք էլ քննարկում ենք, որ չենք կարող անընդհատ արտակարգ դրությունը երկարացնել։ Դա խնդիր է, դա բոլոր առումով խնդիր է, բոլորիս համար խնդիր է, բայց մյուս կողմից մենք չենք կարող համաճարակային իրավիճակը հաշվի չառնել, այնպես որ այստեղ մենք կգանք, կփորձենք գալ հնարավորինս բալանսավորված լուծումների, բայց ամեն ինչ տանում են նրան, որ մենք առաջկայում կերկարացնենք առնվազն մի անգամ արտակարգ դրությունը եւ հույս ունեմ, չնայած շատ աղոտ են այդ հույսերը, բայց այսօրվա տեմպը մեզ ցույց է տալիս, որ մենք այլ բան անել չենք կարող, բայց պարոն Թորոսյանի խոսքի կապակցությամբ ուզում եմ ասել հետևյալը։ Տեսեք, ամենամեծ խնդիրը անորոշություններն են։ Մենք ասում ենք այսօր շատ թե քիչ հարաբերականորեն կայուն է իրավիճակը, բայց ոչ մեկ չի կարող երաշխավորել, որ վաղը այդ իրավիճակը գլխի վար կպտտվի։ Մենք ամեն օր լարվածությամբ սպասում ենք գիշերվա ժամը 12-ին, տեսնենք քանի դեպք արձանագրվում։ Ցավոք սրտի չկա երաշխիք, հենց այդ ամբողջ չկա երաշխիք, որ մենք մի X պահի չենք ունենա օրական 800-900,000 դեպք։ Սրա միակ երաշխիքը մեր անհատական վարքագիծն է, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը հավատա իր վարքագծի ազդեցությանը ընդհանուր իրավիճակի վրա։ Սա է միակ լուծումը, որպեսզի մենք ավելի ցնցումային լուծումների ստիպված չլինենք գնալ։ Եվ նույնիսկ ասում եմ, եթե նույնիսկ համատարած լոկդաուն կամ արգելափակումներ հայտարարվեն, միևնույնն է, մենք մարդկանց գործունեությունը իրենց շենքերի մեջ։ Այսօր Երևան քաղաքում կան շենքեր, որտեղ ասենք մի ամբողջ բնակավայրի չափ մարդ է ապրում։ Եվ այդ շենքերի շքամուտքերում, միջ շքամուտքային տարածքներում տեղի է ունենում այնպիսի հաղորդակցություն, ինչպես ասենք Հայաստանի ամենամեծ գյուղերում է տեղի ունենում։ Եվ ամեն ինչը, տոտալ ամեն ինչը վերահսկել հնարավոր չի։ Եվ միևնույնն է, նույնիսկ վարչական ամենախիստ միջոցների պայմաններում վճռական գործոն է մնում մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագիծը։ Եվ սա կարևորագույն հարցն է, քանի դեռ մենք այս թվերը չենք իջեցրել, այդ նշանակում մեզնից յուրաքանչյուրը ամեն օր, ամեն վարկյան ինչ-որ բան այնպես չի անում։ Օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով դա էլ խնդիր է, և միակ լուծում այս հարցի մնում է մեր բոլորի անհատական ջանքի համատեղումը, որը պետք է արտահայտվի 3 պարզ կանոնով. կրել դիմակ, պահպանել սոցիալական հերավորություն և պարբերաբար ախտահանել ձեռքերը։ Շնորհակալություն։